Հեռանկարի տաղավարում է ռեժիսոր Ռուբեն Բաբայանը, շնորհակալություն Ռուբեն։ Եվ այսպես, ինչ ենք մենք այսօր նշում։ Մենք այսօր նշում ենք քաղաքացու օրը, եթե չեմ սխալվում։ Անկեղծ ասած, իմ համար ոչ թե օրը, այլ ինքը հասկացողությունը շատ կարևոր է։ Մշտապես կարծում եմ, որ մենք այն պրոցեսում ենք, երբ պետք է, չեմ ասի ժողովրդից, ավելի շուտ համայնքից տեղափոխվենք դեպի քաղաքացու դաշտ։ Բայց հասկանալով, թե որտեղից են գալիս այդ խոսքի արմատները, հա, եթե ես չեմ սխալվում, դա ֆրանսական հեղափոխությունից է գալիս, հա, որտեղ քաղաքացի ասելով հայերենում մի քիչ նաև քաղաքի բնակիչ է, հա, քաղաքաբնակ։ Հա, բարձ է, հա, բայց ընդհանրապես հունական պոլիսում նույնպես քաղաքացիներ էին, հա, ի տարբերություն ստրուկների։ Երևի։ Լավ, այդ դեպքում մենք չենք նշում քաղաքացական պայմանագրի կամ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի հաղթանակը ՀՀԿ-ի հանդեպ։ Չէ, իհարկե, ֆենք քաղաքացուորը։ Ընդհանրապես արդները տարբեր են լինում, հա, ասենք թե մենք հոկտեմբերյան հեղափոխությունը, որ բուրժուիներին բանարեցին, քշեցին, չէ՞, դա էին նշում, չէ՞, կարծես թե։ Եթե չեմ սխրվում, 10 տարի հետո դա կոչվեց հոկտեմբերյան հեղափոխություն։ Առաջի 10 տարի դա կոչվում էր հոկտեմբերյան հեղաշրջում։ Այսինքն իրենք բոլշևիկները։ Իրենք բոլշևիկները, այո, համաձայն էին, որ դա հեղափոխություն չէր, այլ հեղաշրջում էր։ Հետո արդեն մեծ հոկտեմբերյան եւ այլն տերմինոլոգիան այդքան էլ, տերմինոլոգիան ուղված է բան ուղեղները մաքրելու համար, հա։ Այսինքն կան քաղաքացիներ եւ կան ոչ քաղաքացիներ։ Թե բոլորը, ովքեր ունեն ՀՀ քաղաքացու անձնագիր, նրանք քաղաքացի են։ Չէ, իհարկե։ Չէ, իհարկե, կարծում եմ, դա ավելի շուտ ներքին հասկացողություն է, երբ մենք խոսում ենք, թե ինչ է քաղաքացին, ըստ իս քաղաքացին։ Դուք լավ բերեցիք օրինակ, հա, հին Հունաստանից, Ռոմից քաղաքացի եւ ստրուկ։ Այ կարծում եմ, նա ով որ համարում է, որ ինքը երկրի տերն է, նա քաղաքացի է, որովհետև տերը նաև կրում է որոշակի պատասխանատվություն, հա, այդ երկրի համար, լինեն դրանք սահմաններ, լինի դա մշակույթ, տնտեսություն, մարդու իրավունքներ եւ այլն։ Մի խոսքով, ես տեր եմ ամեն ինչի, ինչ որ կատարվում է իմ երկրում, յուրաքանչյուրս մեր ձևով։ Եթե ես տեր չեմ, եթե ես ինձ տեր եմ ման գալիս, խնդրում չխառնել ընտրովի իշխանության հետ։ Ոչ թե ադմինիստրացիա, այլ տեր։ Այո, եթե ինձ տեր եմ ման գալիս, ես իհարկե քաղաքացի չեմ, ես իհարկե ստրուկ եմ։ Ես կարող եմ լինել, զգալ ինձ տերը իմ երկրի, բայց փողոց չփակել, ոչ մի իշխանավորի չհայհոյել եւ ընդհանրապես ոչ մի դրոշ չբռնել, ոչ մի պաստար չբռնել։ Եթե տեր զգալը սահմանափակվում է միայն այն շրջանակներով, որով դուք ասեցիք, կյանքը կլինի ըստիս շատ անհետաքրքիր, որովհետև նա կկրկնվի ամենուր նույն ձևով։ Չէ, ամեն ինչ ունի իր ժամանակ, իր տեղը, իր տրամաբանությունը։ Իհարկե կարելի է տեր զգալ առանց այդ ամեն ինչի։ Իհարկե տեր կարելի է զգալ նաև ժամանակ առ ժամանակ դա անելով, բայց ոչ հաճախակի, երբ որ գալիս են կուլմինացիոն մոմենտներ։ Բայց կարծում եմ, կյանքում որպես տեր եւ քաղաքացի դրսեւորելու բազմաթիվ հնարավորություններ կան, մի քիչ գուցե ավելի ձանձրալի, հա, բայց այո, բայց ավելի օգտակար եւ ավելի արդյունավետ։ Կարող է պատահել, որ մեր մոտ լինի ինչ որ նախանշաններ կան, ինչպես էլ բոլշևիկների մոտ էր, հա, մի հատ արի ստեղ դու ի՞նչ էիր անում հեղափոխությունից առաջ, հա, տեսնենք, դու իրավունք ունես հիմա ինչ որ մի բան ասելու կամ չգիտեմ։ Դե ընդհանրապես ոչ թե կարող է լինի, այլ դա բոլոր դեպքերում կա, եւ եթե դուք հիշում եք սովետական միության ժամանակ կային նույնիսկ համապատասխան անկետաներ, թե ինչով եք դուք բանվորներից, նույնիսկ ես եմ, մենք ենք լրացրել, չէ՞, բանվորներից, գյուղացիներից, մեծ հայրենական պատերազմի ժամանակ արդյոք չունեիք դուք։ Այո, անձնականներ, այո, այո, պատմությունը, եթե նույնիսկ կրկնվում է, երկրորդ անգամ կրկնվում է որպես զավեշտ, պետք չի այն կրկնել այն տերմինաբանությամբ, որը դուք հիմա օգտագործեցիք, հա, ինչ է իր անուն միջև հեղափոխություն, ով էիր դու։ Ես ինքս իմ հավցին հաճախակի լսում եմ նման մեղադրանքներ տարբեր կոմենտներից, երևի մարդկանցից, որոնք լավ ծանոթ են իմ կենսագրությանը, բայց ինչի առաջներում չէիր խոսում, ինչու ձեն ծպտուն չէիր հանում։
Դե, ես դες ամիսը մեկ կանչում եի, ինչպես եմ հիմա կանչում եմ այս տաղավար։ Բայց տրամաբանությունը դա է հիմնականում, որտեղ դա համարվում է փաստարկ։ Եվ եթե ես նույնիսկ նախորդ ժամանակներում ընդհանրապես որևէ ձայն ու ծպտուն հանած չունեի, դա միևնույն է պատճառ չի, որպեսզի այսօր իմ բերանը փակ լինի։ Ահա, հիմա բաժանարար գծեր այնուամենայնիվ կան մեր հասարակության մեջ, եւ արդյոք այդ տոնը միասնության, այսինքն այդ բաժանարար գծերը վերացնելու տոն է։ Նպատակը համենայն դեպս պետք է լինի դա։ Նպատակը ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհում պետք է լինի կամուրջներ կառուցել, այլ ոչ թե կամուրջներ պայթեցնել, որովհետեւ յուրաքանչյուր պայթեցված կամուրջ պարզապես դժվարացնում է, հա, անցնելու ճանապարհը։ Հիմնական խնդիրը պետք է լինի դա, ինչպես դրան հասնել, կարծում եմ դրան կարելի է հասնել, երբ որ դու որոշում ես, թե որ քաղաքակրթական դաշտում ես դու գտնվում, հանդուրժողականության իրար հասկանալու, փորձելու, թե փորձում ես, որ բոլորը նմանվեն քեզ, որտեղ հաճախակի մեր ագրեսիվությունը եւ մեր իրար հանդեպ անհանդուրժողականությունը գալիս է նրանից, որ դու ինձ նման չես, կամ ինձ նման չես մտածում, կամ քիչ ուրիշ ձով է հագնվում, սա նրված կտ մի քիչ ուրիշ է, աչքերից գույն ուրիշ է եւ այլն։ Խնդիրը, նպատակը պետք է լինի դա։ Եվ կարծում եմ ամենակարևորը դա ճանապարհն է։ Երբ դու սկսում ես քայլել այդ ճանապարհով, ես չգիտեմ արդյոք հնարավոր է հասնել դրան, թե հնարավոր չի, մենք տեսնում ենք նաեւ բազմաթիվ անհանդուրժողականության երևույթներ Եվրոպայում, հա, գլուխ է բարձրացնում անհանդուրժողականություն եւ այլն, բայց կարևորը ճանապարհն է, վերջնակետը չկա, բայց երբ որ դու անցնում ես այդ ճանապարհով, դու կարծում եմ կայանում ես որպես քաղաքացի։ Երբ որ ես նման բաներ եմ ասում կամ գրում, քաղաքացիները ասում են, այո, շատ լավ է, պետք է համերաշխ լինել, բայց միայն նրանից հետո, երբ բոլոր վատ մարդիկ պատժվեն։ Բոլոր մարդիկ չեն կարող պատժվել, որովհետև վատ մարդ, ինչպես եւ լավ մարդը, վերարտադրվում է տարբեր դեմքերով, տարբեր եւ տարբեր իշխանություններով։ Եվ հետո ով է որոշում լավը թե վատը։ Սա էլի խտրականության մոտեցում է, չէ՞։ Վերջիվերջով կա հանցավոր մարդ եւ ոչ հանցավոր, որը որոշում է եւս դատարանը։ Արդար դատարան կամ ոչ արդար դատարան, բայց մենք ուրիշ ձև չունենք։ Ես չեմ կարծում, որ մենք իրավունք ունենք, առավել ևս մենք հաճախակի խոսում ենք, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, որ մենք ուրեմն այդ քրիստոնեական սկզբունքները տանող ենք, որ ամբողջ աշխարհը ուզում է վերացնի մեզ, որպեսզի վերացնի քրիստոնեական սկզբունքները, մի դատվիր, որպեսզի դատված չլինես։ Այսինքն մի կողմից պետք է ասել, այո, հանցագործները նրանք, ովքեր խախտել են օրենքը, պետք է դատվեն։ Մյուս կողմից բոլորի նկատմամբ, նաև նրանց նկատմամբ պետք է մարդկային վերաբերմունք։ Մարդասիրությունը, հումանիզմը չի բաժանվում, ասենք ասեմ, հանցավորության աստիճաններով։ Ավելին, շատ ավելի դժվար է լինել մարդասեր հանցագործի հանդեպ, բայց դա պետք է առաջին քեզ, հերթին քեզ, այլ ոչ թե իրեն, դու ես ներում, դու հասկանում ես, որ մարդու մեջ միևնույն է կա մարդ։ Եվ հետո մարդը փոփոխական է։ Այսօրվա հերոսը, երեկվա հերոսը կարող է դառնալ այսօր հանցագործ, եւ հակառակ, երեկվա հանցագործը կարող է զղջալ եւ բռնել արդար ճանապարհ։ Արվեստը եւ հեղափոխությունը, հիշում եք, էլի եթե հիշենք այն հեղափոխությունը, պրոլետ կուլտ էր, այսինքն մենք մերժում ենք այն արվեստը, որը կա արդեն մեզնից առաջ, մենք ստեղծում ենք մեր արվեստը եւ ստեղծում ենք նաեւ մեր ստեղծագործությունները, չգիտեմ, Լենինը հոկտեմբերի մեջ կամ Լենինը 18 թվականին կամ չգիտեմ, Վսեվոլոդ Վիշնևսկու օպտիմիստական լավատեսական ուրեմն ողբերգությունը։ Հիմա այդպիսի բաներ պետք է լինեն։ Հիմնականում նման ստեղծագործություններ ունենում են շատ կարճ կյանք։ Զարմանալի բան է, բայց արվեստի հեղափոխությունը, որը ժամանակ առ ժամանակ կատարվում է, իրականում որևէ կապ չունի սոցիալական կամ քաղաքացիական հեղափոխության հետ։ Մի քանի պարզ օրինակ, հա, Փարաջանովը կատարեց հեղափոխություն կինոյում։ Լճացման շրջանում։ Շեստակովիչը հեղափոխություն երևության մեջ, հա, ստալինական թվականներին եւ այլն։
Կարծում եմ դա մեկը մյուս հետ բացարձակապես կապ չունի, որտեվ արվեստում հեղափոխությունը կատարվում է առաջին հերթին արվեստագետի ուղեղում, որը մերժում է նախկինը, բայց լավ իմանալով ինչ է մերժում և բերում է նոր ձևերը, Չարենց, նույն Մայակովսկին, որը հեղափոխություն կատարեց շատ ավելի շուտ, քան կատարվեց հոկտեմբերյան հեղափոխությունը, ցավոք սրտի իր հոկտեմբերյան հեղափոխությունից հետո գրվածները այն արժեքը չունեն, ինչ մեկ, միջև հեղափոխությունը։ Իսկ պետք են ստեղծագործություններ, որոնք կովերքում են մեկ տարի առաջ տեղի ունեցած հեղափոխությունը։ Եվ եթե պետք են, ինչ ստեղծագործություններ են դրանք, կամ գուցե ինչ-որ դարակներից գտնել ինչ-որ այդպիսի գործեր։ Ես կարծում եմ արվեստի խնդիրը առաջնահելն է, ազատություն սերմանելը, որտև ինքը արվեստ հենց դրանով է հետաքրքիր, որ նա կոտրում է կարծրատիպեր։ Եթե դու հետ ես նայում և սկսում ես փառաբանել այն ինչ-որ կա, դա էլ երևի պետք է, դա էլ երևի կլինի, դա էլ երևի կա, բայց համարել դա բարձր արվեստ հնարավոր չէ։ Այսինքն հիմա չեն փառաբանելու հեղափոխությանը և նրա լիդերին, այսօր չեն փառաբանում։ Երևի ես ճիշտ ասած ծանոթ չեմ փառաբանման սպեկտրին։ Դուք Facebook չեք մտնում։ Չէ, ես նկատում գոնե այն գործերը, որոնք հավակնություն ունեն կոչվել արվեստ։ Նման բանաստեղծություններ չեմ կարդացել, վեպեր, պիեսներ չեմ կարդացել, կարծում եմ թեմային կարելի անդրադառնալ, բայց էլի մարդասիրական, հումանիստական և արվեստի չափանիշներով։ Ոչ ոք չի ասում, որ մեկ տարի առաջ կատարվածը փակ թեմա է, ոչ։ Մենք ունենք բազմաթիվ հրաշալի ֆիլմեր և հոկտեմբերյան հեղաշրջման մասին արվեստի տեսակետից, Բրանինոսից Պատյոմկին, Զենշտեյնի, երկրորդ համաշխարհային պատերազմի վերաբերյալ, և այլն, և այլն, և այլն։ Դրանք ֆոն են, դրանք ստեղծում են ընդհանուր ֆոն, բայց միևնույն է, յուրաքանչյուր արվեստի գործի կենտրոնում մարդն է, և մարդն է հետաքրքիր, որտև մարդ առանձնահատուկ է և մարդը չի կրկնվում, հեղափոխությունները կրկնվում են։ Վերջին հարցը թերևս, կան երկու ծայրահեղություններ, հա, կա ասում են, որ ոչ մի բան չի փոխվել, նույն դա մնացել, և կա ասում են, որ այխ ինչ լավ է հիմա և ինչ պայծառ երկում ենք մենք ապրում, ինչի ենք մենք հասել դրական իմաստով մեկ տարվա ընթացքում։ Կարծում եմ մենք դարձել ենք մի քիչ ավելի վստահ սեփական ուժերին, կարծում եմ մենք ինչ-որ չափով մտածում եմ նաև ավելի հանդուրժող, չնայած բազմաթիվ են ագրեսիայի արտահայտությունները, բայց կարծում եմ, որ այս պահին հանդուրժողականությունը ավելի ամուր հիմքեր է դնում։ Կարծում եմ մենք սկսել ենք ավելի շատ մտածել, որտեղ միշտ անցնում է էմոցիայի շրջան և գալիս է մտածելու շրջանը։ Չեմ կարծում, որ նրանք, ովքեր ասում են, որ ամեն ինչ փոխվել է, կամ նրանք, ովքեր ասում են, որ որևէ բան չի փոխվել, մոտ են ճշմարտությանը, նախ փոփոխությունները չեն կարող լինել շատ արագ, եթե նրանք լուրջ փոփոխություններ են, եթե նրանք ամուր արմատներ ունեցող փոփոխություններ են, այդ արմատները նախ պետք է հողի մեջ մտնեն, խրվեն, որպեսզի նոր ծլի ծառը։ Էլ եմ ասում, ամենակարևորը ճանապարհն է։ Հեղափոխությունը նաև փրփուր է բարձրացնում, բնական է։ Որը իջնում է հետո։ Որը հետո անհայտանում է, հա, վերջի վերջո կարելի է, սենց ասեմ, կարելի է նեղանալ կամ ջղայնանալ փրփուրի վրա, բայց դա չի նշանակում, որ չկա զուլալ ջուր, հա, մաքուր ջուր։ Պետք է պարզապես փորձել տեսնել այդ փրփուրի տակ այդ ջուրը մաքուր։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։